Բարև ձեզ։ Դուք դիտում եք 24-ի հարցազրույցը։ Տաղավարում զրուցակիցս Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Հանրապետական նախկին падգամավոր Կարինե Աճեմյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Աճեմյան, ընդամենը րոպեներ առաջ ազգային ժողովում առաջին ընթերցմամբ ընդունվեց ընտրական օրենսգրքում փոփոխություններ կատարելու նախագիծը, ըստ այդմ պիտի տեղի ունենա ընտրակարգի փոփոխություն։ Ռեյտինգային համակարգից պիտի անցնենք պարզ համամասնական համակարգի եւ ոչ միայն դա, նաեւ մեկ այլ փոփոխություն կա, որ կարողանանք պատշաճ պայմաններում համաճարակային իրավիճակի դեպքում կատարենք ընտրություններ, անցկացնենք ընտրություններ, քվեարկություններ։ Ձեր կարծիքով ռեյտինգային թե պարզ համամասնական ընտրակարգը մեզ կտա բովանդակային ընտրություններ առաջիկայում։ Քանի որ մենք ենք եղել այս ընտրական նախկին, այսինքն գործող ընտրական օրենսգրքի հեղինակները, ես կարծում եմ, որ մեր դիրքորոշումը ակնհայտ է, իսկ ինչ վերաբերում է անձամբ իմ դիրքորոշմանը, ես падգամավոր եղած ժամանակ շատ հարցազրույցների ժամանակ իմ դիրքորոշումը հայտնել եմ, իսկ այդ դիրքորոշումը բխում է այն հանգամանքից, որ ինքս շատ կարևորում եմ ընտրող եւ падգամավոր կապը, որը հենց կապված է մաժորիտար սիստեմի հետ, այսինքն նաև մենք գիտենք, որ լավագույն օրինակները, օրինակ Մեծ Բրիտանիայի, չնայած այսօր մեզ համատել որևէ երկրի հետ արդեն շատ ծիծաղելի կլինի, բայց լավագույն պարլամենտարիզմի օրինակը դա Մեծ Բրիտանիայի օրինակն է, որտեղ գործում է միմիայն մեծամասնական համակարգը, այսինքն կոնկրետ տարածքներից ընտրվում են կոնկրետ падգամավորներ։ Եթե խոսքը գնում է նրա մասին, որ մարդկային գործոնից ելնելով լինում են ընտրախախտումներ, ընտրագեղձիկներ, ապա դա կարելի անել յուրաքանչյուր համակարգի դեպքում, բայց ինչ վերաբերում է այսօրվա այս բացառիկ փնթի եւ անընդունելի իրավիճակին, որովհետեւ ես համարում եմ, որ ընտրական օրենսգիրքը դա բացառիկ փաստաթուղթ է, շատ կարեւոր մեր քաղաքական կյանքում եւ հապշտապ մեկ օրվա ընթացքում ընդունել առանց նորմալ դեբատների, իսկ այնինչ ես լսեցի, ես շատ հազվագյուտ եմ լսում ազգային ժողովի դեբատները, որովհետև կարծում եմ այնտեղ արդեն քաղաքական բաղադրիչ վաղուց չկա եւ քանի որ շատ հարգում եմ այդ ինստիտուտը, ինձ եմ խնայում, այնինչ ես այսօր լսեցի, շատ մեղմ ասած անընդունելի էր, որովհետև մի մարդ, որ աշխատել է տեղին մամուլում, եղել է թերթի աշխատող, այսօր համարվում է իրենց այդ մեծ խմբակցության մագիստրը իրավաբանության, որը կմկմավոլով ներկայացնում է այդ շատ կարևոր փաստաթուղթը, ել չեմ ասում, ելույթներ լսեցի, որոնք հասկանալի է, որ շատ հեռու են իրականությունից, հեռու են քաղաքականությունից, մարդիկ հայտնվել են այդտեղ շատ տարբեր ձևերով եւ մեթոդներով եւ բացարձակապես քաղաքական չեն։ Դա նշանակում է, որ այս ընտրակարգը մեկ մարդու կմահաճույքն է եւ այս դակիչ խումբը պիտի ամեն ինչ անի, որ հենց այսօր ընդունի։ Իսկ այս ընտրակարգով գնալ ընտրությունների այն դեպքում, երբ պարզվեց նաեւ, դա էլ ձեզ ասեմ, աղաղակող փաստ, որ Վենետիկի հանձնաժողով ուղարկվել է մի փաստաթուղթ, քննարկվում է մեկ այլ փաստաթուղթ, այսինքն դա ասած, բայց մենք վստահ ենք արդյոք, որ գիտեք, այս փնթի իրավիճակում, փնթի անգրագետ, տգետ եւ ինչպես նույն իրենք են ասում, մարտնչող ապուշների այս խմբակի ես չեմ ասում, այդ որակավորումը իրենք են իրենց մասին տվել, այս իրավիճակում ընդունել այդ փաստաթուղթը, նաեւ գիտեք, ես կարծում եմ, որ արդեն այնքան օրենքներ են խախտվել, միայն վերջերս Սահմանադրական դատարանի ընդունած որոշումն է արդեն իրենց կողմից ինչ որ քննարկման ենթարկում, ես կարծում եմ, որ իրենց համար դա խնդիր չէ, նաև այն պարագային, որ շատերը ոչ միայն վարկանիշ չունեն այդ խմբակի անդամների, որովհետև քաղաքական չեն, որովհետև քաղաքականություն չգիտեն, այլ պարզապես իրենց էլ է ձեռք է տալիս այս ընտրակարգը, որովհետև մի մարդ կգնա կքարոզի, ինչպես արդեն անում է ընտրական օրենսգիրքը խախտելով եւ իրենք էլ չգիտեմ որտեղից հայտնված մարդիկ մենք անդադ մտածում ենք որ ավելի վատ չի կարող լինել, բայց պարզվում է որ վատից վատն էլ կա եւ այդ վատերը կհայտնվեն այն քաղաքական կառույցում, որը այլևս քաղաքական չի։ Խնդիրներ տեսնում են գրեթե բոլորը, նշում են որ դա շատ խրթին ընտրակարգ է։ Ես արդեն ասացի դա։ Եվ այսպես թե այնպես ընտրական օրենսգրքում միշտ էլ եղել է
առիթ, պատճառ, որպեսզի վերանայումներ տեղի Այո, ունենան։ Դրա իհարկե մասին անգամ եղել են։ 18 թվականից առաջ դրանից հետո է խոսվել։ Հետևաբար ո՞րն է խնդիրը, որ մենք հիմա պարզ համամասնական ընտրակարգով գնանք, որպեսզի մարդիկ ավելի հեշտ կարողանան կողմնորոշվել, այս կուսակցությանն են ձայն տալիս, թե այն կուսակցությանն են ձայն տալիս եւ Ոչ, այս մարդուն կամ այն մարդուն, որովհետև իրենք պարզապես ընտրողին արգելում են ունենալ падգամավոր, այսինքն ընտրել իր падգամավորին։ Առանց այդ էլ այս մարդիկ որևէ պատասխանատվություն չեն կրում ոչ արարքների համար, ոչ իրենք ներկայացնում են որևէ ընտրատարածք, ոչ կապ կա ընտրողների հետ։ Հիմա էլ եթե այս ձևով այս ճանապարհով գնան, կարծում եմ լրիվ կընդհատվի այդ կապը, կխզվի եւ նաեւ ուզում եմ ձեզ ասել, որ Վենետիկի հանձնաժողովի այսօր կարծեմ թե երեք կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը իր հայտնել է իր հայտարարություններ արել, որ այո, Վենետիկի հանձնաժողովը ունի նաև կարգեր, որոնք խախտվում են, այսինքն նոր ընտրական օրենսգիրք ընդունելուց հետո միայն 6 ամիս հետո կարելի է ընտրություններ կազմակերպել։ Ամեն ինչ խախտվում է։ Գիտեք, դուք ասում եք, այո, կան խնդիրներ, այդ խնդիրները ելի եմ կրկնում, կլինեն կապված անպայման մարդկային գործոնի հետ, այս դեպքում շատ ավելի խնդիրներ են ծագելու, որովհետև իրենք նույնիսկ չեն պատկերացնում, թե ինչ են անում։ Բայց այսպիսի լուրջ փաստաթուղթ առանց իրավաբանների, առանց քննարկումների ընդունել մեկ օրում, ես կարծում եմ, որ դա աղաղակող փաստ է եւ որևէ երկրում այսպիսի բան չէր կարող լինել։ Ամեն դեպքում համոզվեցիք, թե դեռ շարունակում եք կասկածել, որ ընտրություններ տեղի են ունենալու։ Շարունակում եմ կասկածել, որովհետև պաշտոնական հայտարարություն դեռ չի եղել։ Իսկ դուք գիտեք, որ պաշտոնական հայտարարությունը դա լինում է նախագահի հանրապետության նախագահի կողմից, կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, Facebook-յան հայտարարությունները դրանք պաշտոնական ընկալվել չեն կարող։ Ես հասկանում եմ, որ մեր երկիրը արդեն վաղուց դրսից է կարգավորվում եւ ուղղորդվում եւ կառավարվում, բայց նույնիսկ այս պարագայում սա, չգիտեմ, այս արագ գործընթացները մեզ ինչի կբերեն եւ նաեւ ես գիտեմ, որ այո, կոവിഡ്ի հետ կապված լուրջ խնդիրներ կան, մենք բոլորս էլ գիտենք, որ շատացել է, դինամիկան աճում է եւ այդ խնդիրներն էլ պետք է լուծել, ես չգիտեմ իրենք ինչպես են դա անելու։ Դուք մտածում եք, որ հնարավոր է համավարակի հետ կապված որոշակի հարցեր վերբարձրացվեն եւ դա նաեւ պատճառ դառնա ընտրությունների անցկացման։ Իսկ դուք մոռացել եք նախկինում անցյալ տարվա մարտամիսը իհարկե հիշում եք, բայց այն ժամանակ նոր էր եւ հիմա ընտրական օրենսգրքում հենց նաեւ փոփոխություններ են տեղի ունենում, որ համաճարակային պայմաններում կարողանանք պատշաճ կերպով այսինքն որ դիմակներ կրեն, ուրիշ ինչ են անելու, մարդկային մեծ։ Ես գիտեք ինչ, նախ դեռ պիտի պաշտոնական հայտարարությունը լինի, հետո նոր խոսենք կոവിഡ്ի մասին, որովհետեւ կոവിഡ്ի հետ էլ կապված 4000-ից արդեն ավել մահեր ունենք, ասում են, որ հիվանդանոցներում արդեն տեղ չկա, մահճակալներն են պակասում։ Այսինքն այս խնդիրները ամեն ինչ բարձի թողնված, գիտեք, հասկանալի է, որ այս մարդու տարերքը փողոցն է եղել, փողոցը կա եւ փողոցն է մնալու։ Եվ իր համար ամենասիրած միջավայրը դա քաոսն է, անարխիան է, որտեղ կորում է ամեն տրամաբանական բան, որովհետեւ այն պարագայում, երբ մենք դրա մասին շատ է խոսվել եւ մենք շոկի մեջ ենք հայտնվել, երբ նոյեմբերի 10-ից հետո ինքը դեռ կարողանում է քայլել, ինքը դեռ կարողանում է իբրև թե քարոզներ անցկացնել։ Ես կոവിഡ്ից ավելի վերան վիրուս եմ տեսնում մեր երկրում, դա այն վիրուսն էր, որը ներմուծվեց տարիների ընթացքում, որը թմբիրի մեջ է պահում մեր հասարակությանը եւ այդ հասարակությունը այսօր չի էլ պատկերացնում, այսօր իմիջիալոց իրենք ասում էին, որ դա հասարակության պահանջ է անցնել համամասնական ընտրակարգի, շատ ծաղելի է, որտեղ մեր հասարակությունը առհասարակ երևի չի էլ ուզենա անցնել այդ համակարգին, որովհետև շատ լավ գիտեն, որ իրենց համար շատ կարևոր է իրենց падգամավորները, ճիշտ է, դա արդեն անցած էտապ է, որովհետև այս падգամավորները տարածքներում չեն աշխատում ինչպես մենք, բայց դա շատ կարևոր հանգամանք եմ համարում։ Հիմա ինչ եք մտածում, Գելափը արել էր հարցումներ, ըստ որի ամենաբարձր վարկանիշ ունեցող դաշինքը համարվում է Իմ քայլը խմբակցությունը եւ ամենաբարձր վարկանիշ ունեցող երևի քաղաքական գործիչ միգուցե անվանեմ։ Արդեն այո, դժվար է ասել քաղաքական գործիչ, պաշտպան Արման Թաթոյանն է։
Ինձ հետաքրքրական է, նաև կան հարցումներ, կան վերլուծություններ, որ հասարակության մոտ 40%-ը կողմնորոշված չէ։ Եթե մենք այսպես ենք դիտարկում, մեծ մասը հասարակության ըստ հարցումների, արդյունքների սատարում է իշխող խմբակցությանը, մի որոշ զանգված կողմնորոշված չէ, չի ստացվում, որ հանրությունն ամեն դեպքում թմբիրի մեջ չի եւ շատ է լավ հասկանում է ում է ուզում տեսնել առաջիկայում երկրի ղեկավարի պաշտոնում։ Եթե չէ, այդպես չի, որովհետև եթե խոսում եք այն մարդկանց մասին, որոնք այդ վարակը իրենց մեջ կրում են տարիների, որոնց մանիպուլացրել են, իմիջիալոց այս падգամավորների մեջ էլ շատերը կան, որոնք չեն դադարում նախկիններից խոսել, իսկ մենք կողմ ենք, որպեսզի պարզապես այսօր չոր փաստերը դրվեն եւ նայվեն։ Չոր փաստերով, այսինքն ինչ է եղել, ինչ աճ է եղել տնտեսական հիմա, ինչ է կատարվում, ինչպես ենք մենք պահել Ղարաբաղը հիմա, ինչ է կատարվում եւ առհասարակ այդ մարդը ես ուզում եմ բոլորին անդադ հիշեցնել, որ հրապարակում կանգնած ասում էր ով որ Ղարաբաղը կտա, այրեք իրեն այստեղ, դա Փաշինյան Նիկոլի խոսքերն են եւ ինչ եղան այն մարդիկ, որոնք պետք է այրեին իրեն կամ ինքը պատրաստ էր այրվել ու եթե դու այդ ճանապարհը չէիր կարող անցնել, ուրեմն չպետք է գնայիր, որովհետև դա շատ մեծ բեռ էր։ Էլ չասեմ, որ այս падգամավորները ընդհանրապես չեն տիրապետում Արցախյան բանակցային գործընթացին, չգիտեն ինչի մասին է, նույնիսկ քարտեզին չեն տիրապետում շատերը, շատ մեծ ցավով եմ ուզում ասել, երևի այն մարդիկ են անդադ կրկնում այս հակահայկական, պրոադրբեջանական, պրոթուրքական քարոզը, որոնք որ ոչ եղել են Ղարաբաղում, Արցախում, ոչ գիտեն այդ քարտեզը, ընդհանրապես իրենց պատմությունն էլ չգիտեն։ Հա, ինչ վերաբերում է Գելափին։ Ուրեմն ուզում եմ ասել նախ, որ այդ հարցումները իհարկե ես բոլոր հարցումներին միշտ հետևում եմ, նույնիսկ երբեմն փողոցային այդ փողոցում իրականացվող հարցումներն են ինձ հետաքրքիր, որովհետև ես այո տեսնում եմ մարդկանց, որոնցից հազվադեպ եմ լսում ինչ եղավ մեր հայրենիքի հետ, ինչ եղավ մեր Արցախը, ցավ հազվադեպ եմ տեսնում, այսինքն ինչ որ բան կատարվում է այս հասարակության հետ եւ նույնիսկ միջազգային անալիտիկները, այդ վերլուծաբանները ասում են, որ Հայաստանի հասարակությունը արդեն այնքան է վարակվել դրսից եկած այդ գործոններով, քարոզներով, որ արդեն չգիտի իր երկրի հետ ինչ է կատարվում։ Եվ այս Գելափի նաև մի բանի մասին եմ ուզում ասել, որը ականջս ծագեց, որովհետև Գելափի հայաստանյան տնօրենը խոսեց խարիզմայի մասին, ես ինչքան գիտեմ ու ինչքան շփվել եմ ու ինչքան կարդացել եմ, խարիզմա միայն դրական իմաստով է օգտագործում եւ Նիկոլի դեպքում գործածել խարիզման դա իհարկե չտեսնված երևույթ է, որովհետև այդ մարդը այո կարող է լինել կույր աղանդի ինչ որ կերպար, բայց երբեք ոչ խարիզմատիկ, այսինքն համարում եմ, որ այո մոլորվածները դեռ շատ են, ցավոք սրտի եւ այդ մոլորությունը մեզ դեպի անդունդ են տանում։ Դուք նայեք, մենք շատ ճակատագրական եւ ողբերգական ժամանակաշրջան ենք անցնում եւ տարիների ընթացքում իհարկե ամեն ինչ պատմության առումով իր տեղը կդրվի, բայց մենք կարող ենք կորցնել բաներ, որը երբեք այլևս չեն կարող վերականգնել։ Իսկ այս պարագայում մեր խոսքը, մեր հոգու ճիչը իմ կոնկրետ որպես քաղաքացու, որպես մարդու, ես համարում եմ, որ տեղ չի հասնում երբեմն։ Շատ մարդկանց հետ շփվում եմ, խոսում եմ, բայց կան մարդիկ, որոնք դեռ չեն գիտակցում, թե ինչ անդունդի եզրին ենք մենք կանգնած, որովհետև կորցրելով Արցախը մենք կորցնում ենք Հայաստանը։ Ամենօրյա ընդունում եք, որ Փաշինյանը ամեն դեպքում բարձր վարկանիշ ունի։ Ես չեմ ընդունում Գելափ ասաց, որ Արման Թաթյանից հետո իրենն է վարկանիշը բարձր։ Ես նկատի ունեմ Գելափի տվյալները, որտեղ մենք դրանից ենք խոսում։ Հանրապետական կուսակցությանն էր գրեթե միշտ առաջին հորիզոնականի տեղը հատկացնում, այնտեղ երբ հասարակության մեջ մեկ այլ տարբեր հարցումների իրականացմամբ հանրապետականը ոչ միշտ էր բարձր վարկանիշ ունեցողը։ Ես մի բանի մասին էլ նաև խոսեմ, դա fake քաղաքասարակությունն է։ Մեր Գելափը չի եղել երբեք, որտեվ եթե մերը լիներ, դուք երևի լավ հիշում եք, թե մեր ժամանակ, մեր դեմ ինչպիսի քարոզ է ընթացել։ Եվ այս մարդիկ, նույն Փաշինյան Նիկոլը եւ իր խմբակը, իր fake քաղաքասարակությունով ամեն մի փոքր նույնիսկ այ շաքարավազը
կիլոգրամի մեջ 10 դրամով բարձրանում էր, մի այնպեսի աղմուկ աղաղակ էր, հիմա հայրենիքը հանձնում են, ոչ մի աղմուկ չկա, խոսում են համալսարանի շենքի մասին, որևէ ձայն չկա։ Ես իհարկե դեմ եմ, որ նաև այն անմեղ սունակների մտքերը քննարկեմ, որոնք որ անընդհատ պրոադրբեջանական մտքեր են արտահայտում մեր տարածքների մասին, դեմ եմ, որովհետև քննարկումը արդեն բերում է նրան, թե մենք արդյոք սա մերն է, մերը չի, դա չի կարելի անել երբեք։ Եվ այդ մարդիկ, բացի այն, որ պրոադրբեջանական, պրոթուրքական ամենօրյա ագրեսիվ քարոզ են անում, նրանք թքում են մեր ունեցած պատմական, մեծ ժառանգության, պատմական, մշակութային ժառանգության վրա։ Տեսեք, շատ քիչ է արդեն դրա մասին խոսում, որտեվ մենք կորցրել ենք Արցախը, դրա հետ մեկտեղ կորցրել ենք ամբողջ մեր ժառանգությունը, ես բոլորին ուզում եմ հիշեցնել, որ Արցախը մի վայր է, բացառիկ վայր աշխարհում, որը հագեցած է ամենաշատ քրիստոնեական կոթողներով եւ դա ինչ որ քննարկել, քննադատել կամ հարցականի տակ դնել, դա կարող է թշնամին, բայց ոչ հայը, այսինքն հայերը այսօր հայերի մի մասը տանում է հենց այդ գիծը, իսկ քանի որ իրենց ղեկավարին ուզում են դուր գալ, իսկ ղեկավարը որևէ դեպքում չի արձագանքում օրինակ Ալիևի երեկվա հայտարարությանը, որ Զանգեզուրը, այսինքն Սյունիքը, դա ադրբեջանական հող է։ Այսպես մենք կգանք կհասնենք Երևանին, կթքենք բոլոր տեսակի մեր կոթողների վրա, մեր ժառանգությունը կմատնենք անուշադրության, այն դեպքում, երբ որ շատ մեծ լոբինգ է տարիների իրականացվում ՅՈՒՆԵՍԿՕ-ում Ադրբեջանի կողմից եւ իրենցով են անում ոչ միայն հիմնահատակ ավերում են, այլ իրենցով են անում մեր կոթողները, մեր ժառանգությունը եւ այսպես որ շարունակվի, իհարկե մանավանդ եթե դա արվի հայերի օգնությամբ, ես կարծում եմ իրենք կհասնեն բացառիկ հաջողությունների։ Տիկին Աջեմյան, հիմա վերջին շրջանում նաև քննարկում է ծավալվում այն մասին, թե ի վերջո Թուրքիայի հետ ինչպիսի հարաբերություններ կարելի է հաստատել։ Մեր անվտանգության խորհրդի քարտուղարն օրինակ այն կարծիքին է, որ կարելի է շտկումներ մտցնել այդ ուղղությամբ, թեև նշում է, որ կան եւ ծավալվում են այդ ուղղությամբ աշխատանքներ, ի հակադրում մեր արտաքին գործերի նախարարի, ով ասում է այս պահին հայտնի չէ կամ չկա առհասարակ որևէ բանակցություն, որևէ աշխատանքային քննարկում, ձեր կարծիքով այսօր այս թեմայի գեներացում ինչի համար է արվում։ Արվում է հենց պրոթուրքական քարոզ իրականացնելու համար։ Եթե տեսնում եք, եթե դա լիներ առաջներում հնարավոր է այսպիսի հակադարձումներ չլինեին, բայց այն դեպքում, երբ որ դուք գիտեք, շատ լավ նաև համոզված եք, որ թուրքերը մասնակցել են մեր դեմ այդ արշավանքին եւ պատերազմը հաջողվել է հաղթել ոչ միայն ներսի դավաճանների շնորհիվ, այլև նաև թուրքերի օգնությամբ, այս պարագայում եւ նաև մենք գնում ենք դեպի ապրիլի 24, այսօր ապրիլի 1-ն է, այս պարագայում խոսել հաշտեցումների մասին, չգիտեմ ինչերի մասին, երբ որ ես չգիտեմ դուք արդյոք տեղյակ եք, նայում եք այդ հակահայկական ինչ մեծ ագրեսիվ քաղաքականություն է վարում Ադրբեջանը եւ ինչպես են վարվում, ես երբեք չեմ նայում այդ կադրերը, բայց կան վիդեոներ, հրապարակումներ, որտեղ մեր գերիների հետ չափազանց անմարդկային վերաբերմունքով են վարվում եւ այս պարագայում խոսել համակեցության մասին, դա նշանակում է մեզ տանել կրակի բերան։ Իսկ այն, ինչ որ անում է այսօր Նիկոլ Փաշինյանը, այդ ստախոսը, որը ես կարծում եմ, որ արդեն իրենց հետ հարաբերությունների մեջ է եւ իրենց հետ ուղղորդվում է իրենց կողմից, այս ամեն ինչը տանում է մեզ նրան, որ եւ իր խմբակի կողմից, որ մենք պարզապես կհայտնվենք մի շատ ինչ ասեմ, հայրենիքը կորցնելու, մենք արդեն այդ իրավիճակում ենք, բայց իրենք կտանեն մեզ դեպի հենց այդ հանգրվանը, որտեղ հայերը կմնան առանց պետության։ Սա մի հանգրվան է, որը որ արդեն երևում է հորիզոնում։ Սա չի կարելի։ Ինչու եք դեմ, որպեսզի մենք Թուրքիայի հետ փորձենք հասկանալ ինչպիսի հարաբերություններ պիտի ունենանք հետագայում։ Չէ՞ որ նախկին իշխանություններն էլ փորձել են հարաբերություններ կարգավորել Թուրքիայի հետ։ Վերջինը ֆուտբոլային դիվանագիտության օրինակն է եղել ձեր իշխանության տարիներին։
Դա շատ լուրջ քաղաքական դիվանագիտական քայլ է եղել եւ նախկինում այդ ամեն ինչը պետքա տեսնել հենց այդ կոնտեքստում, այսինքն երբևիցե դուք պատկերացնում եք, որ մենք այս ձևով պարտվեինք, կապիտուլյացիայի ենթարկեինք, ներսից քայքայեինք երկիրը եւ հետո կանգնեինք թշնամու հետ ասեինք դու մեր բարեկամն ես, այն թշնամու, որը մեզ համարում է թշնամի եւ համարում է որ պիտի բարեկամներ, մենք ուղղակի փորձում ենք հաշվի առնել, որ տարածաշրջանում կա երկրորդ խոշոր խաղացողը եւ նա ոչ միտեղ չի փախնելու։ Հետեւաբար ինչ որ բան պիտի անենք, գոնե պիտի երկխոսենք։ Պիտի այդ երկխոսությունը չի կարող այս պարագայում լինել, դա պիտի լինի առանց Նիկոլ Փաշինյանի, որովհետև սա երկխոսություն չի, ես իրեն համարում եմ իրենց այդ մարդուն համարում եմ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ գործող Հայաստանի դեմ մարդ, որը որ ամեն ինչ անում է, որպեսզի Հայաստանի դարպասները փակվեն, հայերը ոչնչանան, բոլոր քայլերը դրա ապացույցն են եւ մենք այսօր դա չենք կարող մերժել, բայց մի բան ուզում եմ անպայման իմանալ, գիտեք, երբ տարիներ շարունակ բանակցային գործընթացը վարվել է եւ Սերժ Սարգսյանը ամբողջ աշխարհի հետ մեր նաև բանակցել է Ադրբեջանի հետ Միսկի խմբի ձևաչափում եւ Թուրքիայի հետ ինչ որ հարաբերություններ այն ժամանակ ուզեցել են կարգավորվել, դա եղել է մի ժամանակահատված, երբ մենք եղել ենք հաղթանակած կողմ, դա լավ հիշեք, մենք ունեցել ենք անվտանգ երկիր, մենք բանակցել ենք առանց նախապայմանների, դա էլ լավ հիշեք եւ ինչու հայ-թուրքական հարաբերությունները որևէ բանի հանգրվանի չեկան, որովհետեւ պարզապես իրենք անընդհատ նախադրյալներ էին, Արցախի հարցն էին բերում առաջ, իսկ մենք ասում ենք, որ առանց նախապայմանների պիտի լինի, եթե որևէ բան քննարկում ենք։ Հիմա մենք ունենք սարսափելի մի իրավիճակ, տապալված երկիր, մի բան է այս երկրում ավելացել, չեմ էլ ուզում ասել, բայց դրանք գերեզմաներն են, մահերն են կովիդից, պատերազմի հետևանքներից, այն երիտասարդները, որոնք այսօր հաշմանդամ են դարձել, այս պարագայում, գիտեք, բերել մի օրում անցկացնել ընտրական օրենսգիրք, ասել, որ մենք շատ լավ հարաբերություններ պիտի ունենանք, իրենք ասում են եւ Թուրքիայի հետ եւ Ադրբեջանի հետ, եւ այդ խմբակն էլ առանց հասկանալու է ասում, որտեվ ես արդեն մտածում եմ, որ իրենք ոչ միայն դակի չէին, այլ բոլոր այս մարդու կմահաճույքով շարժվող, ինքը ինչպես իր թերթում է արել, բոլորին ենթակա է դարձրել, այդպես էլ անում է ամբողջ պարլամենտը, բայց սա գիտեք արդեն քաղաքական տրամաբանությունից դուրս գործընթաց է։ Ես համարում եմ, որ այստեղ ոչ կարող է լինել մրցակցություն նորմալ, ոչ քաղաքական տրամաբանություն, ոչ դեբատներ, չի կարող ոչ քաղաքական ուժի, դավաճան ուժի հետ լինի ինչ որ դեբատ կամ լինի ինչ որ ինչ պետք է ասի այդ մարդկանց։ Ես լսում եմ, որ արդեն Քարոզ Արշավին ասում է, մենք ավելի լավ ձեզ կծառայենք, քան նախկինում։ Դու այնպես ես տապալել։ Եթե մարդը գյուղերում ապրում են մարդիկ, որ այսօր հազիվ քարշ են տալիս իրենց գոյությունը։ Եվ այդ մարդկանց գնալ ասել, գիտեք, վաղ ավելի լավ կլինի եւ խոստումներ տալ, որոնք հիշեք իր բոլոր խոստումները, դրանք բոլորը տապալված են, որևէ խոստում չի իրականացրել։ Այսինքն այս մարդը տարիներով ստելով ես հասկանում եմ, որ այո, կա այդպիսի թեզ, որ ինչքան սուտը մեծ է, այնքան հավատացողները շատ կլինեն, բայց ես էլի պետք է փաստերի մասին ասեմ, հիշեք մենք ինչ երկիր ենք թողել նիշ տնտեսական աճով եւ հիմա ինչպես ենք մենք գլորվում անդունդ։ Ամեն առումով չկա միտեղ, որտեղ լինի առաջընթաց։ Միայն գերեզմաններն են մեծացել, մահաբեր մարդ իր բոլոր հետևանքներով։ Լավ, եթե դուք ասում եք, տեսեք եւ հիշեք ինչպիսի երկիր ենք մենք թողել, ինչու այդ դեպքում հիմա ընտրություններին չեք մասնակցում։ Եթե մարդիկ հիշում են, թե դուք ինչպիսի երկիր եք թողել մեզ, հետո նրանք կընտրեն ձեզ։ Գիտեք, միտինգների ժամանակ շատ դեպքերում ինձ հետ մարդիկ եղել են, լսել են, որ մոտեցել են, ներողություն են խնդրել, ասել են մենք չէինք իմանում, որ այսպես է լինելու, շատ մարդիկ հրաժարվել են իրենց մտքերից եւ հասկացել են, որ իրենք շատ մեծ սխալ են թույլ տվել։ Ես շատ կուզենայի, որ քաղաքական ուժերն էլ այդ սխալները ընդունեին, որովհետեւ սկզբունքային եղել է հանրապետական կուսակցությունը եւ նաեւ այս աժիոտաժը մեր կուսակցության հետ կապված ընտրությունների նախ մենք որևէ դիրքորոշում դեռ չենք հայտնել, որ
որովհետև Ասելով որ չեք մասնակցում գիտեք, մենք դա ասել ենք դեկտեմբերին, մենք երբեք ձեռքներս ծալած չենք նստելու, սա այդ ուժը չի, որովհետև դուք տեսնում եք, որ կան մեկ մարդու կուսակցություններ, որոնք շատ մեծ ամբիցիաներ են դրսևորում, բայց մենք ուժ ենք, որը երկար տարիների ճանապարհ է անցել, հետագիծ ունի, ազգային, ազատագրական միշտ շարժման կողմնակից է եղել, նաև մեր ուժը միակն է, որը կայացած է, որը ունի ռեսուրս, ունի ինտելեկտուալ ներուժ, որը այսօր շատ տեսնում ենք, որ բացակայում է շատ դեպքերում, եւ մեր այդ ուժը չի կորելու, բայց մենք որևէ դիրքորոշում դեռ չենք հայտնել, որովհետեւ քաղաքական ուժը դիրքորոշում պիտի հայտնի միայն այն ժամանակ, երբ որ օֆիցիալ կհայտարարվի ընտրությունների մասին եւ դուք կիմանաք, ես հասկանում եմ, որ այսօր բոլորին դա հետաքրքրում է, որովհետեւ շատ հիմար բաներ կարդացի այս օրերին, իբր մենք սրան ենք սատարում, նրան ենք սատարում, այդպիսի բան գոյություն չունի, չկա այդպիսի բան, որովհետեւ եթե լինի արդեն հայտարարություն, իհարկե մեզ մոտ քննարկումներ եւ շատ բուռն ընթանում են եւ բոլորը իրենց կարծիքը հայտնում են, բայց դա կլինի միայն այն դեպքում, երբ մենք ներքին քննարկումների, նաև արտաքին մեր գործընկերների հետ քննարկումների արդյունքում կհայտնենք մեր դիրքորոշման մասին։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Զրուցակիցս Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ, Հանրապետական նախկին պատգամավոր Կարինե Աճեմյանն էր։